Երեք օր առաջ մամուլը գրեց, գյուղերից մեկում հայրը սեռական հարաբերություններ է ունեցել անչափահաս դստեր հետ։ Նրա նկատմամբ քրեական գործ է հարուցվել, տղամարդը ձերբակալված է։ Ոչ միայն աղջիկը, այլ նաև ընտանիքի մյուս երեխաները տեղափոխվելու են համապատասխան աջակցության կենտրոն, որտեղ այս աղջկա հետ համ, որը դուժող է հանդիսանում տվյալ դեպքում, և մնացած երեխաների հետ էլ անհրաժեշտություն կա հոգեբանի աշխատանքի, անհրաժեշտություն կա խնամքի։ Սա անչափահասի նկատմամբ սեռական ոտնձգության դեպքերից մեկն է միայն։ Այս տարվա առաջին 3 ամիսներին 14 նման դեպք է եղել, նախորդ տարի ավելի շատ։ Նախորդ տարի 19, 3 ամիսների ընթացքում և այս տարի 14։ Անչափահասի նկատմամբ սեռական ոտնձգություններից բացի նվազել են նաև նրանց ծեծելու դեպքերը։ Այս տարվա 3 ամիսներին 12-ով պակաս ահազանգ է ստացել ոստիկանությունը։ Ընդհանրապես, երեխայի նկատմամբ բռնության դեպքերը նվազել են։ Եթե նախորդ տարի 49 երեխա էր բռնության ենթարկվում, ապա այս տարի 33-ը։ Անչափահասների նկատմամբ բռնության դեպքերը նվազել են 16-ով։ Նախորդ տարի ընտանիքում 2 երեխա է ծեծվել, որի մասին ոստիկանությունն իմացել է, այս տարի 1-ը։ Փոխարենը ավելացել են հոգեբանական ճնշումները, սա այն պատճառով, որ ընտանեկան բռնության դեպքերն են ավելացել։ Նախկինում շաբաթը 3 անգամ, վերջին 9 ամսում ամեն օր 5 մարդ զանգում է ոստիկանություն ու ասում, որ ընտանեկան բռնության է ենթարկվել, մեծ մասը կանայք են։ Ոստիկանությունը ստացել է շուրջ 1500 ամփոփագիր է արդեն ունեցել։ 909 անձ հաշվառված է որպես ընտանեկան բռնարար, նրանցից 5-ը երեխաներ են, բայց երեխաները սովորաբար տուժող են, քանի որ ականատես են լինում ծնողների վեճին ու ծեծին։ Թերեզա Կադայևչյան, Հայլուր։